Բարի ձեզ երեկ բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Պոստսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է նոր ժամանակների կուսակցության նախագահ Արամ Կարապետյանը, շնորհակալություն Արամ Կարապետյան։ Մինչև աշնան ավարտը մնացել է 25 օր։ Եղանակի առումով ոչինչ, նորմալ է, բնականոն է, իսկ քաղաքական աշունը ինչպես կասեք, թեժ էր, ինչպես որ խոստացվում էր։ Եթե նկատի ունենք հանրահավաքային ինչ-որ շարժում, որպես միգուցե եւ ինչ-որ առումով թեժ է, քաղաքական առումով ոչ։ Ես ի սկզբանե եմ ասել, հիմա ոչինչ չի լինելու։ Իսկ երբ է լինելու։ Գիտեք, ընդհանրապես նայած թե ինչ ենք մենք հասկանում այդ լինելու տակ։ Իշխանապողություն։ Չէ, գիտեք ոնց, իշխանապողությունը անելը ամենաբարդ խնդիրը չի։ Փորձը ցույց է տալիս, որ իշխանապողությունները չէ, որ ամենաբարդ խնդիրն են։ Ամենաբարդ խնդիրը իրող համակարգերը փոխելն է։ Որտեւ իշխանապողությունը դա մարդկանց փոխատեղում է վերջ վերջում։ Եթե նույն համակարգին ներսում է այդ փոխատեղումը լինում, ուրեմն մենք տեսնում ենք այն հիմա 2008 թվականին կրակելու, ջարդելու, սպանելուց հետո իշխանապողություն չեղավ։ Եղավ, եղավ, չեղավ։ Ռոբերտ Քոչյանը գնաց, Սերժ Սարգսյանը եկավ։ Իշխանապողություն որպես այդպիսին, այնինչ որ հասկանում ենք մենք մարդու փոխատեղում, եղավ։ Բայց դուք ճիշտ եք ասում, որ ոչ, որովհետև համակարգը մի մարդու փոխարինեց մյուս մարդով եւ ամեն ինչ ավելի ելվարդացավ։ Եվ սա միայն խնդիր չէ, սա օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խնդիր է։ Դրա համար իշխանապողությունը ինչ են հասկանում, այ եթե մենք դա քննարկենք մինչև վերջ հասկանանք ինչ է նշանակում իշխանապողություն, ես քանդգնեմ ասել, թե դա երբ հնարավոր է ընդհանրապես համակարգային փոփոխություն, երբ է հնարավոր։ Եթե համակարգը, ուրեմն պարոն Աբրամյան, քանի որ ձեր հաղորդումը ինտելեկտուալ հաղորդումներ են, ես կփորձեմ մի քիչ ավելի այդ դաշտում մնալ։ Համակարգերը ընդհանրապես աշխարհում, դուք շատ լավ գիտեք, աշխարհը գլոբալիզացիայի դարի մեջ է։ Եթե գլոբալիզացիայի դարի մեջ ամեն ինչում, ուրեմն ամենայն հավանականությամբ կարելի է ենթադրել, ուղղակի ենթադրել, տրամաբանորեն, որ նաև իշխանական կամ կառավարման համակարգերը նույնպես գլոբալ են իրենց առումով։ Եվ ինտերնացիոնալ են։ Այսինքն այն համակարգերը, որոնք ստեղծված են հիմա ԱՊՀ երկրներում, մեծ մասամբ կրկնում են այն, ինչ միջ պատերազմական գործողությունների ընթացքում երկրորդ համաշխարհային պատերազմի նկատմամբ եկել են տարբեր երկրներում, հետո մնացել են Լատինական Ամերիկայում եւ այլն։ Կա ինչ որ մի բազմություն, որը կոչվում է էլիտա, որը շատ հարուստ է, ինչպես տեսնում եք, աղքատության շատ մեծ մակարդակ, եւ նրանք ինչ որ ձևով տիրապետում են իշխանության լծակներին, լինի դա խորհրդաններով, լինի դա անցկացված падգամավորներով, որոնց մեր մոտ անվանում են օլիգարխներ, օլիգարխիա, որը հին Խոսքը հին գաղափար է, որը գալիս է Պլատոնից, Արիստոտելից, հիշում եք եւ այլն։ Եվ այդ կառավարման համակարգը, որը օլիգարխիայով չի միայն, կառավարման համակարգի ձև է։ Սա նոր բան չի։ Այսինքն Ռուսաստանում ինչ օլիգարխներ չեն եղել եւ իշխանությունը չեն ձևավորել։ Ելցինի ժամանակ ավելի շատ, Պուտինի ժամանակ հիմա օլիգարխները փոխվել են, այն ժամանակ տնտեսական օլիգարխիա էր, հիմա պետական օլիգարխիա է արդեն, չէ՞, բայց օլիգարխները մնացել են։ Խաղաղստանում նույն օլիգարխներից ես կարող եմ ասել Փեսան, այսինքն որ ընդունված է բոլոր տեղերում Նազարբայևի, Կուլիբայևը, միջնեք աղջկա ամուսինը, կառավարում է շատ ուժեղ։ Բոլոր տեղերում են նրանք արկային, բոլոր տեղերում համարյա։ Մի քիչ կարող է Բելարուսում քիչ է եւ այլն։ Նույն Պոլոշենկոն օլիգարխ չէ, որը զբաղվում է բավականաչափ դժ տնտեսական խնդիրներով, նույն Յուշենկոյի օրոք եւ այլն։ Եվ իրար բարեկամներ են։ Սվայիկի, ոդասը բոլոր։ Սա մի համակարգ է, սա ինտերնացիոնալ է, դրա համար էլ մենք շատ հաճախ ունենում ենք ընտրություններ, որտեղ հաղթում է ընդդիմությունը, բայց շատ քչերն են, չէ՞, հաց է տալիս, ընդդիմությունը հաղթում է ընտրություններում հիմնականում, մի հաց է, որ չի կարողանում երկրի ներսում մինչև վերջ հասցնել իր հաղթանակը, այսինքն դրա դեմ կանգնում է բիրտուժ որոշ դեպքերում, որոշ դեպքերում կաշառք, որոշ դեպքերում ուղղակի քաղաքական կամքի բացակայություն, չէ՞, բայց մեկը հաղ չի տալիս, ինչու այդ միջազգային դիտորդները բոլորը գալիս է, ամեն ինչ արձանագրում են, գնում են, ասում են քաղաքական, գեոքաղաքական շահեր ունեն։ Անգլիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի ներկայացուցիչները Հայաստանում ինչ գեոքաղաքական շահեր ունեն։ Առավելի վերջ, եթե գեոքաղաքական շահերը շատ հաճախ Ռուսաստանի հետ չեն համընկնում, բայց երկուսն էլ նույն բանն են գրում, գնում են, չէ՞։ Ես հիմա մի բան ասեցի, որ տրամաբանության մեջ չի,
Մեկը հարց չի տալի, բայց ինչու են բոլորը գալի գնում? Այսինքն դա ինչ մեծ գեոքաղաքական շահիդ կա փոքր Հայաստանում, որ բոլոր երկրները, Ամերիկայի միացյալ նահանգներից սկսած, Եվրոպա խորհրդով վերջացած, Եվրոմիության վերջացած եւ Ռուսաստանում համարյա թե նույն բանն են վերջերս գրում։ Ոչ դեմոկրատիային են նայում, ոչ էլ մի ինչ որ ասում են մեկը ուզում է Հայաստանը իսկում տանել, մեկը ուրիշ տեղ տանել։ Հայաստան ոտեղ եղել է միշտ լինելու, հիմա գնաց Եվրասիական տնտեսական միություն։ Եվ չկա նմանատիպ բան, որ նրանք խապվել են 4 տարիս հասած 20-ից կարողացել է բոլորին խապել, այսինքն եղել է Լիտվինովը մեր կամ Մոլոտովը, որ բոլորին կարողացել են ձեռքի վրա պատտել եւ այլն։ Եվ հիմա հանգիստ էլի կառավարում է, անկալվում է այդ երկրներում, գալիս գնում։ Ուրեմն համակարգ է, թող ոչ մեկին չխապե, որը ինտերնացիոնալ է։ Եվ այդ համակարգը Հայաստանը այսօր տեսնում է այնպիսի, ինչպիսի տեսնում է։ Եվ ոչ մեկ թող չմտածի, որ այդ համակարգը ամենուր քնում եւ զարտում է, որ Հայաստանը շատ ուժեղ պետականություն ձեռք բերի, պետություն դառնա եւ այլն։ Սա մեր խնդիրն է ձեր հետ դա անել։ Հիմա, եթե այսպիսին է իրողությունը, ուրեմն յուրաքանչյուր գործողություն, որը հավելելու է Հայաստանի ներսում, պիտի այդ համակարգի կողմից կամ դրական կամ բացասական ինչ որ վերաբերմունք ունենա։ Յուրաքանչյուր հեղափոխություն համակարգային փոփոխություն է, քաղաքագիտական բան եմ ասում։ Հեղափոխությունները չեն արվում մարդկանց փոխելու համար։ Հեղափոխությունները արվում են այդ համակարգերը շրջելու, նորը կառուցելու համար։ Այդ թվում նաև բուրժուա դեմոկրատականները շատ հաճախ ասում են։ Դրա համար, քանի այդ համակարգը ինտերնացիոնալ իր վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ ունի այսպիսի, եւ քանի դեռ նա ունի ինչ որ արումով ուժ, որը գնալով պակասում է։ Ուրեմն Հայաստանում բոլոր գործողությունների տրամաբանությունը լինելու է, որ այս համակարգը պիտի պահվի։ Դա Մոսկվայում էլ է նույն ձև մտածում, դա մտածում են նույն կերպ Փարիզում, դա մտածում են նույնպես Վաշինգտոնում եւ մնացած տեղերում։ Կտրուկ համակարգը փոխել Հայաստան ոչ մեկ չի ցանկանում։ Հետևաբար համակարգը չի փոխվելու։ Հետևաբար ոչ։ Գիտեք ոնց։ Կոմունիստական կուսակցությունն էլ հիշում եք, մի համակարգ էր կառուցել, որը արևելյան Եվրոպայում էլ արկա, խորհրդային միությունում էլ արկա եւ այլն։ Այսինքն փոխվում են դարաշրջաններ, էպոխաներ։ Սոցիալական կյանքի մեջ այդ էպոխաները հենց համակարգերի այդ փոփոխության մեջ են։ Հիմա համակարգը թուլանում է, գիտեք ինչու։ Պատերազմները չեն եւ այլն։ Համակարգը թուլանում է համաշխարհային տնտեսական ստագնացիայի արդյունքում։ Նավթը իժանանում է, իսկ համակարգը սովոր է շատ մեծ քանակությամբ գումարներ ձեռք բերել միշտ։ Համակարգը ինքը նպատակաուղղվածը մեծ մասամբ բավականաչափ լուրջ համաշխարհային կառավարման մեջ ունենալ ֆինանսական այդ ռեսուրսները, եւ ոչ միայն ֆինանսական, էներգետիկ, որով կկարողանա աշխարհի վերադասավորումները կարգավորել, քաոսները սերմանել եւ ոչ եւ այլն։ Այսինքն համակարգը կատարում է իր քայլերը, բայց այսինքն չես կարող դու դեմ գնալ ասորենքներին։ Դրա համար համակարգը սկսում է թուլանալ։ Եվ այդ թուլացումը սկսվել ոչ թե նոր է սկսվել, թուլացումը սկսել է 2002 թվականից, եւ հիմա շարունակաբար գնում է 14-15, մենք տեսնենք բավականաչափ լուրջ։ Եվ սա արդյունքներն են, այդ թուլացման արդյունքներն են։ Արաբական գարունները, Թուրքիայում գնացող պրոցեսները, Ռուսաստանի պրոցեսները, Ուկրաինա-ռուսական բախումները, այսինքն երբ որ համակարգը սկսում է թուլանալ, կորցնել այդ կառավարման ունեցած իր հնարավորությունները, ապա տեղի են ունենում համակարգի տարբեր մասերում այնպիսի գործողություններ, ինչպիսիք մենք տեսնում ենք։ Դրա մի մասնիկ է նաև Հայաստան։ Հիմա, ինչ է ուզում Հայաստանում ներքին այս ընդհանուր իրավիճակը, ինչ է, ինչի նպատակը։ Հայաստանում բոլորը ուզում են, որ համակարգը փոփոխություն չունենա, այն մարդիկ, ովքեր այսօր մտած են այդ քաղաքական գործելակերպի մեջ, նկատի ունեմ եղյակներ, հնգյակներ, իշխանություն եւ այլն։ Այսինքն բոլորը կողմ են, որ մարդիկ փոխվեն, որտեղ դա բերելու է համապատասխանաբար ռեսուրսների ձեռբերման այլ մարդկանց խմբի կողմից, բայց համակարգը փոխել որպես այդպիսի ոչ մեկ չի ցանկանում։ Այդքան զորու են փոխել։ Իրենք ոչ թե զորու են փոխել, իրենք նման ցանկություն էլ չունեն։ Եթե ունենային։ Եթե ունենային, էլի զորու չէին լինի միգուցե որոշ դեպքերում, բայց նման ցանկություն չունեն։ Ինչու՞։ Որտեղ այս համակարգի ներսում են իրենք այնպիսին, ինչպիսին դուք իրենց տեսնում եք։ Այլ համակարգի պարագայով հասկանալի չի, թե որտեղ կգտնվեն այդ մարդիկ, ընդհանրապես նրանք կլինեն քաղաքական կամ տնտեսական գործառույթների մեջ, թե ոչ։
Շատ լավ, դուք Ռուսաստանը լավ գիտեք, Կրեմլը գիտեք եւ այլն եւ այլն։ Հաճախ երկակի կողմնակիցները ասում են, այ Կրեմլը ցանկանում է Սերժ Սարգսյանին հանել եւ տեղը դնել Գագիկ Ծառուկյանին, փակագծերում Ռոբերտ Քոչարյանին։ Կա այդպիսի բան, թե չկա։ Գիտեք, ես չեմ վրա այդպիսի մեծ համացակություն չի վերցնի Կրեմլը այդպես լավ իմանալու առումով, բայց կարող եմ ասել տրամաբանությունը։ Ես չգիտեմ, միգուցե եւ Կրեմլում կան մարդիկ, որ նման ցանկություններ ունեն, միգուցե Կրեմլում չեն նրանք կառավարությունում են, միգուցե հատուկ ծառայություններ ունեն, չգիտեմ, միգուցե կան նման մարդիկ, Ռուսաստանը մեծ երկիր է, 150 միլիոնին 145 միլիոն մոտ կարող է ցանկություն ունենալ։ Քաղաքական տրամաբանություն կա, այսինքն ես ուղղակի ձեր միջոցով այդ նույն մարդկանց հարց տամ, այսինքն ասողնեի, իսկ ինչու է պետք փոխել հենց հիմա Սերժ Սարգսյանին, այսինքն ի՞նչ տրամաբանություն կա դրա մեջ։ Այսինքն, եթե ցանկություն կա նմանատիպ գործողությունների շատ, այսինքն գեոքաղաքական միջամտություն, ապա պիտի լինի ինչ-որ տրամաբանված պատճառ։ Ես նմանատիպ պատճառ չգիտեմ, միգուցե իրենք ավելի շատ գիտեն, իրենք ավելի լավ են։ Գիտեք ինչ ասեմ, ես ասեմ, Սերժ Սարգսյանը խափում էր Ռուսաստանին, նա գնում էր եվրոինտեգրացիա, հետո Ռուսաստանը նրան ստիպեց, որ նա հրաժարվի եվրոինտեգրացիան, հիմա ոչ Ռուսաստանն է նրան վստահում, ոչ Եվրամիությունը։ Ես իմ կարծիքը չեմ արտահայտում, ես արտահայտում եմ այդ մարդկանց կարծիքը։ Հասկացա, շատ հետաքրքիր հանդիպում եմ ձեր հետ։ Ուրեմն, մի բան ասեմ, վերջերս ես ընդհանրապես բավականաչափ երկար եմ կյանքումս զբաղվել կոնսպիրոլոգիայով, զուտ որպես գիտական դիսցիպլին, հա, որպես գիտական երևույթ։ Եվ վերջերս մի շատ հետաքրքիր բան լսեցի, շատ լուրջ մարդ բացատրում է, թե Ռուսաստանում ինչպես է լինելու հեղափոխությունը եւ ինչպես է Պուտինը գահանկեց ադվել, պատմում էր եւ որը նկարահանվել էր եւ YouTube-ում դրված էր։ Եվ երբ ընկերներից, որ մանք, որոնք ձեր ասած այդ շրջանակներում մոտ են, հարց տվեցին կարծիքս, ասացի շատ հետաքրքիր բան է, ձեր հարցի ուղղակի պատասխանն է։ Այսինքն, այդ ասվածի սցենարի մեջ կա մի կարևորագույն հանգամանք, որ ամեն ինչ սկսելու է ռուսական կենտրոնական բանկը։ Այսինքն, ռուսական կենտրոնական բանկը իջեցնելու է ռուբլու փոխարժեք այնքան, որպեսզի մեծ եւ այլն եւ այլն, հասկացաք։ Այսինքն, ռուսական կենտրոնական բանկը լինելու է հեղափոխության, այսպես ասած, եթե Պուտինի հեղափոխությունը անվանենք այդ Ուկրաինայի վերցնելը եւ այլն, հակահեղափոխության գլխավոր շտաբը։ Ես հաց տվեցի, ասեցի մարդկանց, ով է նշանակել կենտրոնական բանկի կառավարիչին, ասեցին Պուտինը։ Այսինքն ասել տրամաբանության դուրս է գալի, ինքը իր ձեռքով ստեղծել է հակահեղափոխության շտաբ։ Այսինքն բազմը տրամաբանությունը չի կպնում, զուտ պիալ է։ Հիմա ձեր ասված այն մարդիկ, որոնք ձեր մերանով հիմա ասում են, դա զուտ պիալ է։ Այսինքն Պուտինը ինքը երկա տարիներ ցանկացել է Եվրոպայի հետ շատ լավ փոխհարաբերություններ ունենալ։ Վերջ-վերջո դա վերջացել է եվրոպական կողմնորոշում վերցված երկրի հետ պատերազմով եւ այնտեղից ինչ որ մասերի գրավում, հա, այսինքն Ռուսաստանը վերցրել է Ղրիմը, հիմա Դոնբասը երևի կամաց-կամաց մոտենում է Մարիուպոլին եւ այլն։ Այսինքն ի՞նչ է դա առնում։ Մարդիկ իրենք ցանկացել են, այդ նույն գծի մեջ եղել է Սերժ Սարգսյանը, որը իմ կարծիքով սխալ գիծ է Հայաստանի համար։ Եվ միանգամից ասեմ, որ Սերժ Սարգսյանը ինչ արել է մինչև հիմա գեոքաղաքական, միանգամից որ հարցը չծակեն ինձ, ինչ արել է գեոքաղաքական, ուղղակի գիտեք, ամենավատթարագույնը ինչ կարելի է դարձնել, հայ-թուրքականը, Եվրոմիությանը բանակցելը, հետո Եվրասիական տնտեսական միություն մի օրվա գնալը, Եվրասիական տնտեսական միությանը հենց ստեղծման պահից, երբ դեռ Մաքսայինը չմիանալը, այսքան խնդիրներ ծագեց եւ այլն։ Այսինքն գեոքաղաքականության առումով Սերժ Սարգսյանը ինչ կոպտագույն սխալներ պիտի անել, արել է կյանքում։ Ցանում խնդիր չկա։ Բայց այսինքն դա քաղաքականության մեջ, այսպես ասած, այդ ինչ մի նոր բան է, որ բոլորը բոլորին փորձում են խափել, Լուկաշենկոն ամեն անգամ փողը չէին տալու, ասում են ոչ մի բան չեմ, այսինքն հաստատելու։ Չէ, հիշում վերջերս, մինչև փողը չտվեցին, պարբերաբար տարիներ շարունակ այնպիսի կղերներ է գնում Լուկաշենկոյի եւ Պուտինի ու Մեդվեդևի շատ ժապատով, որ ասում են հիմա շուտով Լուկաշենկոյին պիտի սպանեն ներգություն քաղաքական նկատի ունենք, բայց Լուկաշենկոն մնում է բարեկամ եւ այլ։ Այսինքն այդպիսի երեխայական կներեք, որ այսպիսի բարեմ օգտագործում գաղափարներով փոցել, բացապել, որ ինչ որ մեկը ինչ որ բան է ցանկանում եւ այլն Հայաստանում, դա ռեալություն չի։ Այո, եթե դուք ասեք ռեալությունն է, Սերժ Սարգսյանը չի կիսվում, երկդերեք, այսինքն քաղաքական առումով կատարում է ռազմաքաղաքական ռուսական շահերի դեմ քայլը, այսինքն դա մեջ մտնում է բազայի հետ կապված խնդիրը, նոր բազաների տեղակայումը, այսինքն հարցեր կան, որոնք հասկանում եք, ռազմաքաղաքական դոկտրին է,
Ռուսաստանը Հայաստանի միջ նայում է ռազմաքաղաքական դոկտրինի աչքերով։ Եթե իրենք չգիտեն, ես սա ասեմ մանը։ Այսինքն եթե այդտեղ կատարում է ինչ-որ քայլեր, որոնք դեմ են ռուսական գեոքաղաքական գծի ռազմաքաղաքական, եթե դա միգուցե ինչ-որ նմանատիպ բան է։ Այսինքն դուք բաներ են ասում, որոնք նույնիսկ քաղաքական քաղաքագիտական առումով ծիծաղելի մեկնաբանել։ Ես ուղղակի ձեր այդ խոսակցության մեջ ասացի մտքեր։ Լավ։ Երյակ, հա, ի՞նչ նպատակներ ունեն երյակի կուսակցությունները։ Նրանք ունեն մի նպատակ, թե նրանք ունեն տարբեր նպատակներ, ի՞նչ նպատակ ունի Լեոն Տեր-Պետրոսյանը, Ռաֆի Հովանեսյանը եւ պարզասենք Ռոբերտ Քոչարյանը։ Գիտեք, ես դժվարանում եմ ասել ի՞նչ նպատակներ ունեն երյակը, որտեղ երյակի անդամ չեմ։ Ես նորից կտկնեմ, չեմ ուզում նմանվել մնացածին, որ մենք ամեն ինչ գիտենք, ամեն ինչ ընդունում ենք կամ չենք ընդունում։ Ես մի անգամից ասեմ, խոսելու եմ ձեր հետ, ինչպես նկատում եք, քաղաքական տրամաբանության շրջանակներում, որտեղ ես երակի անդամ չեմ, քննարկումներին չեմ լինում, մատկան չեմ հանդիպում եւ չգիտեմ իսկապես բերանացի այսպես ինֆորմացիա։ Լևոն Տեր-Պետրոսյանը հասկանալի ինչ է ուզում։ Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում է վերջ-վերջո հասնել նրան, որ ճիշտ դուրս գա իր թեզը՝ բուրժուա-դեմոկրատական հեղափոխությունը, եւ շտապում է։ Շտապում է, որովհետեւ իրավիճակը գնալով փոփոխվում է եւ մարդը, որը ունի քաղաքագիտական մտածելակերպ, նրանցից մեջներից ամենաքաղաքագիտական մտածելակերպը, եւ ի հասկանում է, որ գնալով ավելի շատ վտանգ սպառնում է արդեն այն համակարգին, որի մեջ նաեւ ինքն է, որի մեջ նաեւ իրենք են, ավելի շատ վտանգ սպառնում է համակարգին, քան համակարգի մարդկանց։ Եվ այստեղ շտապում է, սա հասկանալի է։ Ինչ որ առումով դա ռևանշ է, ինչ որ առումով դա ռևանշ է։ Ռաֆի Հովանեսյանը, Ռաֆի Հովանեսյանը ամենայն հավանականությամբ իր կապիտալիզացիան ուզում է օգտագործած լինել։ Այն կապիտալիզացիան, որ ունեցավ նախագահական ընտրությունների ընթացքում, որը բավականաչափ մեծ էր, այդ կապիտալիզացիան օգտագործում չունեցավ, ինչպես հիշում եք, վերջ-վերջո ամեն ինչ ավարտվեց ոչնչով։ Ինքը չդարձավ նախագահ, շարժում չեղավ այդպիսի մեծ, որը վերջաբան ունենար։ Հիմա դա կարելի է կապիտալիզացիայի փոցել ընդհատել, օգտագործելով նաև այլ ռեսուրսներ։ Ինչ ուզում Գագիկ Ծառուկյանը, դժվարանում եմ ասել, եթե հավատանք այն ամենին, ինչ ինքը ասում է, որ ինքը ուզում է դառնալ նախագահ, ապա իր քայլերը բավականաչափ հասկանալի է։ Բայց նմանատիպ քայլերով թե նախագահ դառնում են, թե ոչ, ես իմ տեսակետը կասեմ, նման քայլերով նախագահներ չեն դառնում ներկայիս երկրներում։ Ներկայիս երկրներում տարբեր այլ ճանապարհներ են անցնում մարդիկ նախագահներ դառնալու համար։ Օրինակ, բերեմ մի օրինակ, շատ հետաքրքիր է, որ Պոտոշենկո ընտրություններից հետո խոթանական ընտրությունները, որպես համամասնական, գիտեք, հիշում եք, հաղթեց ազգային ճակատը, այսինքն նա ինչ ստացել են Յացենյուկը եւ Տուրչերովը։ Յուրահատուկ բան է, չէ՞, նոր նախագահի պարագայում հաղթանակը տարան ուրիշներ է, բայց նախագահան Պոտոշենկոն է։ Գիտեք ինչու՞։ Որտեւ ամենայն հավանականությամբ Ուկրաինայում համակարգը ներկայացնում է այսօր Պոտոշենկոն։ Եվ ինչքան էլ Յացենյուկը եւ Տուրչինովը ցանկանային ավելի լավ, ավելի շատ, ավելի բան, նայում տեսնում եք, չէ՞, հետաքրքիր է։ Նստած է մանտում երկար ժամանակ համեմատաբար Տիմոշենկոն, Յուլիան։ Բայց Յուլիան չդարձավ նախագահ։ Նախագահ դարձավ Պոտոշենկոն։ Յուլիան 5%-ը հազիվ հաղթահարեց Բատկաշինան։ Եթե նկատում եք, յուրատուկ բան է, չէ՞, մարդը նստած է Յանուկովիչի դեմ, քաղաքապահական մարտիկը Յանուկովիչի դեմ իբրե, ուրեմն առաջինը, ա, եւ այդ կան էլ քաղաքապահական չէ։ Եվ երկրորդ ամենայն հավանականությամբ համակարգերը այլ դրամաբանությամբ են աշխատում։ Դա մարդ ես նորից եմ կտկնում, ինչը ցանկանում Ռոբերտ Քոչարյանը նույնպես հասկանալի է։ Նա նույնպես շտապում է, որովհետեւ այն ամենը, ինչի վրա հենված է իր պիարը, հիմա քայքայման եզրին է։ Այսինքն PR-ը մեծ համակարգի մեջ աշխատող, ոչ ԱՖԿ համակարգի մեջ աշխատող, ոչ թոշակալու, ինչպես հիշում եք եւ այլն, ԱՖԿ համակարգը մեծ պրոբլեմներ ունի, Բաշնև ծառ արդեն վերցրեցին, ինչ կան ես գիտեմ, ցավոք սա դի միգուցե ես խալվում եմ, բայց ինչ կա ես եմ լսել ասում, այդպես ասեմ, շարունակվելու են այնտեղ որոշակի գործողությունը ԱՖԿ համակարգի նկատմամբ, դրան գումարվում է նաեւ այն, որ համակարգը, որը ներկա է նաև Ռուսաստանում եւ համակարգը ներկա է Պուտինի շրջապատով նաեւ, նույնպես ամենայն հավանականությամբ ճակերը տալիս, որովհետեւ վիճակը գնալով բարդանում է եւ դա սանկցիաների խնդիր է։ Սանկցիաների խնդիր չէ, դա տնտեսական խնդիր է, դա ավելի շատ գաղափարախոսության խնդիր է։
Այսինքն ժամանակին պետք է պատվաստվել այսպիսի վիճակին, որը չի արվել երկար տարիներ։ Չէ՞ որ տնտեսությունը չես կարող, պարոն Աբրամյան, հրամայես, չէ՞ ասես, այսպես ես գնում եմ կալվելու, դուք դառնաց այնպիսի մոբիլիզացիա, ինչպես ես ուզում եմ։ Տնտեսությունը բարդ գործիք է։ Տնտեսությունը իներտ է եւ երկար ժամանակ է պահանջում։ Տնտեսությունը իմ տեսակետից Ռուսաստանի պատրաստ չէր այն քաղաքական, գեոքաղաքական վայրերումներին, որը գնաց հիմա։ Դա համար խնդիրներ են ցակել եւ ճակել են տալիս։ Եվ հիմա վերջացնում եմ։ Հիմա ձեր հետ իրավամբ լինենք։ Եթե չկա Պուտինը Քոչարյանը կամ բարեկամությամբ իրավը։ Եթե չկա այդ մեծ այսպես ասեմ բիզնես ստրուկտուրայի մինիմում, հա, անվանական օգնությունը մինիմում։ Ապա այդ դեպքում ճիշտ ասենք, Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի ներսում, բայց ինչի վրա պիտի պիառնանի։ Նրա ժամանակ նրա տասնամյակում մարդիկ բարգավաճում էին, լավ էին ապրում եւ այլն։ Այդպես է ասում, չէ՞։ Դա քաղաքական կատեգորիա չէ։ Դա, այսինքն դա ասվում է մարդկանց համար, իսկ քաղաքական բան հարցրեցի, այսինքն չէ՞ որ ամեն ինչ ենվում է, որ Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները լավն են, Պուտինի բարեկամ, ընկեր եւ այլն։ Շատ հետաքրքիր է Պուտինի բարեկամ ընկեր, որ Բաշնևց, Պայֆկասի, Եվտուշենկոյի բռնել եւ այլն։ Այսինքն չեք նկատում, որ քանդվում է դա։ Ես կարծում եմ դա քաղաքական գլխավոր պիարի էլեմենտը քանդվում է։ Մնացածը նույնպես իր մեջ ներառում է, բայց դուք ավելի շատ սոցիալական խնդիրներ եք ասում, հա, լավ էինք ապրում, շինարարություններ եւ այլն, որը չեմ ուզում, թող իշխանության ներկայացուցիչները պատասխանեն։ Այ դուք միտեղ գրեցիք, այ Ռաֆիլ Վանսյանը եւ Գագիկ Ծարոկյանը հասկացան արդյոք, թե ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը անեկդոտներ պատմել վերջում։ Ես մի վարկած ունեմ, բայց ես չեմ ասի ինձ վարկածը, դուք ասեք ձեր, հա։ Գիտեք, ես փորձեմ առանց որևէ մեկին նեղացնելու ուղղակի ասել այն, ինչ ներհատուկ է։ Միգուցե եւ դա չէ։ Միգուցե դա այն է, ինչ երկրորդ վարկած։ Ես երկու վարկած ունեմ, երկուսն էլ ասեմ, որպեսզի մարդիկ շատ չնեղանան, իմ տեսակետը ասեմ։ Երկրորդ վարկածն այն է, որ Ռոբերտ Լևոն Տեր-Պետրոսյանը շա ուզում է հատկապես Մոսկվային ցույց տալ, որ այս շարժումը ինչպես Ղարաբաղյանը նպատակողված չէ, ոչ Ռուսաստանի դեմ, ինչպես որ ասվում է, ոչ խորհրդային քանդման, հիշում եք, երկար տարիներ Ղարաբաղյան շարժումը դդվում է որպես հիմք խորհրդային քանդման ամենակարևորագույն էլեմենտներից մեկը։ Ոչ սա շարժում չէ, որի մեջ կա թշնամանք, որի մեջ կա, այսինքն, որևէ, այտենց գիտեք, ռեակցիոն, բնույթ եւ այլ։ Սա շարժում է, որտեղ մարդիկ անեկդոտներ են պատմում, որտեղ մարդիկ ուրախանում են։ Հիշում եք, այնտեղ հետաքրքիր բան էլ անեկդոտը չէ պատմվեց, որ ես գնում էի մեքենաս կոչել եմ ընկածել խելքին, մեքենաս ինչ Ղարաբաղ եւ այլ։ Այսինքն, ոչ սա շարժում է, որը նպատակողված է երկրի ներսում փոփոխությունների, որը գեոքաղաքական վատ բան, հատկապես իմ տեսակետից Մոսկվա մի սпасիր այստեղ։ Սա ոչ Մայդան է որևէ մեկի կողմից եւ այլն, եւ չկա թույն ներսում։ Սա երկրորդ վարկածն է։ Մյուս վարկածը ավելի գիտական է։ Ընդհանրապես քաղաքական հրետորաբանության մեջ կա վերջի խոսքի իրավունք։ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես հիշում եք, միշտ վերջացրել է միտինգները իր քաղաքագիտական վերլուծություններով, որը ես ինձ վրա մի քիչ համացակություն գրեցնեմ, ուղղակի լավը ցանկանալով ասելու, որ վերջի շրջանում բավականաչափ մեղմ ասած սխալներով է անում այդ վերլուծությունները։ Բայց այդ քաղաքական հղետորաբանության մեջ, պարոն Աբրամյան, շատ հաճախ մեզ նույնպես սովորեցրել են, որը մենք հիմա սովորեցնում ենք մնացածին, կամ բավականաչափ կարևորագույն հոգեբանական, այսպես ասած, ժեստեր, շարժումներ, ասվելու ձև եւ այլն, որը մարդկանց հիշողության մեջ, մարդկանց հոգեբանության, ենթագիտակցության մեջ ամրացնում է որոշակի թեզը։ Պարոն Տեր-Պետրոսյանը դա շատ լավ գիտի, երևի, երբ ասել առաջնային միտքը, երբ երկրորդային միտքը, նախադասությունը ինչպես կառուցել, որպեսզի ամրացնել եւ այլն, նա դա շատ լավ գիտի։ Նաեւ տիրապետում ենք մենք մարդիկ, որոնք դա սովորել են, դա բարդ գիտություն է, բայց սովորել։ Այդտեղ կա շատ յուրօրինակ մի հնարք, որը օգտագործել են անտիկ շրջանում։ Եթե դու ուզում ես ցույց տալ կարևորությունը քուճալի եւ ուզում ես ցույց տալ քո հետևից ինչ է լինելու, հիմնականում վերջի խոսքերը միշտ եղել են կամ ծաղը, կամ կատակներ, որոնք ցույց են տալիս, թե քեզնից հետո ինչ է։ Այսինքն, կոպիտ ասած, ես որևէ մեկին չեմ ուզում, իսկ կարող է սխալվում եմ, կարող է մատը երբեք այդպիսի բաներ նկատի չունեցել, բայց քաղաքական հողատորաբանության մեջ կա այսպիսի լուսերեն ասած, после меня всё анекдот։
Հասկանալի է։ Վերջին հարցը, այ տեսեք, կան մարդիկ, ովքեր կողմ են եվրոպական տնտեսական միությանը, օրինակ դուք, չէ՞, կան մարդիկ, չգիտեմ, Դավիթ Շահնազարյան, որոնք դեմ են եվրասիական տնտեսական միությանը, բայց հիմնական մեյնսթրիմը, գիտեք որն է, դե ընկերենք, պիտի քաշենք հիմա, թուլացեք եւ ստացեք առավելագույն հաճույք, այ դրան ինչպես եք վերաբերվում։ Շատ վատ եմ վերաբերվում, առաջինը սկսեմ նրան, գիտեք, ես կողմնակից չեմ դեմ լինելու, գիտեք ինչ է նշանակում դեմ եմ, այսինքն այնպես կարելի ամեն ինչին դեմ լինել։ Ես դու պիտի կարողանաս, որտեղ որպես քաղաքական գործիչ, որպես հասարակական մարդ, դու պիտի կարողանաս կոմ լինես մի բանին, որ Հայաստանը ուժեղացնելու է։ Այսինքն դեմ լինելով ամեն ինչին, ձեզ թվում է Մարշալի պլանը, որ Գերմանիայում օգտագործում էին, կամ Ճապոնիայում պատերազմից հետո, երբ որ իմանում պիտի մցնեին նոր պլան, հա, հիշում եք, չէ՞, Ճապոնիայում մարդիկ ամերիկացիներին տանել չկարողանալով, հիշեցնեմ Պիլ Հարբորը գրավելուց հետո վիզները կտրում էին մարդկանց ուղղակի, այնինչ որ այսօր արվում է Իգիլի կողմից, հա, այսինքն վիզները կտրում էին, հիշում եք, չէ՞, իրենց սարերով, այսինքն այդքան չսիրելով ամերիկացիների, ընդունեցին այդ օգնությունը եւ բավականաչափ արագ բարձացան։ Քաղաքականության մեջ չկա ցանկությունն այդ միայն, ես ցանկանում եմ դեմ եմ, ես ցանկանում եմ կողմ եմ, ես էլ ընդհանրապես ոչ մի բան չեմ ցանկանում, հետո ինչ չեմ ցանկանում, շատ լավ խոսքա, չէ՞, ասում եմ, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ասում եմ, քաղաքականությունն է քեզնով զբաղում եւ շուտով դու դակու վրա կզգաս, այսինքն սա նույն բանն է, դեմ լինել պետք չի, եթե ես կողմ եմ, պիտի կարողանամ այդ կողմը բացատրել, հիմնավորել, արգումենտված պատասխանել եւ բացատրել, թե դա ինչի է պետք Հայաստանին, ոչ թե ինձ, ոչ թե ձեզ, այլ Հայաստանին, եթե դեմ եմ, պիտի դեմ լինեմ դրա միայն մի պարագայով, ոչ թե նամը որ ռուսներն են դրանք, այդ նամակ, որ դա Հայաստանին օգուտ չէ, դա Հայաստանը տալիս է վնասները, դա Հայաստանը կբերի այս ճանաչման մեջ ու արգումենտն է, մնացածը, որը դուք ասում եք, ցավոք սրտի, նույնիսկ կգնեմ աշխարհի տարբեր երկրների ազգաբնակչության 90%-ը քաղաքականության մեջ հենց նույն տեսակետներն ունի, կան հասարակություններ, որտեղ ակտիվ են, որտեղ ավելի մի քիչ ակտիվ են, կան հասարակություններ, որոնք ավելի пассив են, այնպես որ մարդկանց մեղադրել է, մարդիկ դանով չեն զբաղվում, այսպես ասած, մասնագիտորեն, եւ մարդիկ վստահում են ինչ որտեղ իշխանություններին, քաղաքական գործիչներին, այն մարդկանց, որոնք մասնագիտորեն դրանով զբաղվում են, այլ հարց է, նրանք զբաղվում են մասնագիտորեն դրանով թե ոչ, դա մեր ես այստեղ ոչ մի վատ բան չեմ տեսնում, ես կուզենայի, որ հասարակությունը ավելի ակտիվ լիներ, ես կուզենայի, որ հասարակությունը ավելի ակտիվ դիտքորոշում ներ, բայց ես դեմ եմ, որ այդ դիտքորոշումները նպատակահողված լինեն մի բանով, միայն, որ դրանք անում են ռուսները, մենք դա շատ մոտեցնում է նույնիսկ նորմալ մարդկանց, կներեք պարոն Ադամյան, նորմալ մարդկանց, որոնք այդպեսին չեն, գրանտակի իրության, եթե դու արգումենտված դեմ կամ կողմ բան չես ասում, թողակի ասում ես մի բան, որը ասում ես, այսինքն քեզնի ցանկանում են դա լսեն, դու դա ասում ես, հետո ինչ, այսինքն դրանով ինչ է շարժում առաջ, բարձր, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ, նոր ժամանակներ, կուսակցության նախագահ Արամ Կարապետյանը, մենք կհանդիպենք վաղը, տեսնում. Thank you.